Երևանի քաղաքապետարանի հերթական գլուխգործոց բարեփոխումները Երևանյան լճում։ 2024-ին քաղաքապետարանի կողմից հայտարարվեց Երևանյան լճում բարենորոգումների, ջրի մաքրման աշխատանքների մասին։ Քաղաքապետարանը հայտարարում էր, որ կատարվող աշխատանքներից հետո տարածքը կդառնա երևանցիների և քաղաքի հյուրերի համար ցանկալի հանգստյան գոտի։ Լճում և հարակից տարածքում կատարված աշխատանքները արձանագրելու համար այցելել ենք լիճ։ Ավաղ, առաջին պատկերից տեսնում ենք, որ կատարված աշխատանքներից դժգոհ են անգամ լճի ճայերը։ Ջուրը մեղմ ասած կեղտոտ է։ Տեղադրված նստարանները և աղբարկղերը ենթակա էին արդեն փոփոխման։ Լճին հարակից կառուցվել է փոքր մարզական տարածք, որից մի քանի մետր այն կողմ տիրում է աղբից առաջացած գարշահոտ։ Տեսնելով այս տխուր պատկերը, արձանագրում ենք, որ հերթական անգամ մսխվել է համայնքի բյուջեն և երևանցիներին խաբել են քաղաքային իշխանությունները։ Այնուամենայնիվ, եթե կլինեն քաղաքացիներ, ովքեր իրենց հանգիստը կցանկանան կազմակերպել Երևանյան լճում, կխնդրենք այս գծից այն կողմ չգնալ, որտեվ արդեն կյանքին սպառնացող տհաճ հոտեր է